Պարոն Փաշինյանը Սահմանադրական դատարանը հուլիսի 4-ին հրապարակելու է որոշումը ընդդիմադիրների դիմումների հետ կապված եւ քանի դեռ որոշումը չի հրապարակվել, դուք կարծես պաշտոնների բաժանում եք անում, եթե ոչ մեկ պաշտոնի, արդեն ազգային ժողովի նախագահի թեկնածու եք, սա արդյոք դուք չեք համարում ոչ հարգալից վերաբերում բարձր դատարանի նկատմամբ, ինչու չեք սպասում բարձր դատարանը ՍԴ-ն հրապարակի իր որոշումը, նորից այդմել դուք ձեր թեկնածուներին կորոշեք նույն իրավիճակի ես հիշում եմ հունիսի 7-ին էր, երբ ընդհանրապես ձայների 10% հաշվել, բայց դուք հայտարարեցիք, որ քաղաքացիական պայմանագիրը հաղթել է ընտրություններում։ Երկրորդ հարցը մի կարճ հարց, դուք համարում եք ինչ է կարծում, մինչև 2018 թվականի ընտրությունները կեղծվել են կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Ընդդիմությունը այս ողջ ընթացքում քննարկում է մանդատներ վերցնել չվերցնելու հարցը։ Այսինքն իրենք դիմել են Սահմանադրական դատարան, առավոտից երեկո քննարկում են մանդատները վերցնեն, չվերցնեն, վերցնելն է ճիշտ թե չվերցնելն է, բայց ինչ մանդատ են վերցնում կամ չվերցնում։ Այսինքն եթե Այսինքն իրենք դիմել են, որ ընտրությունների արդյունքները անվավայր են, բայց իրենք քննարկում են մանդատ վերցնել, չվերցնելու հարցը։ Վերցնեն մանդատը, ինչի մանդատը վերցնեն, թե չվերցնեն։ Բայց ինչի չեն սպասում Սահմանադրական դատարանը որոշում կայացնի, նոր որոշեն մանդատը վերցնեն, թե չվերցնեն։ Հետևաբար նույն տրամաբանությամբ էլ մենք այդ քննարկումն ենք անում եւ այդ հարցին պատասխան վերցնել, չվերցնել մենք ունենք եւ հաջորդ հարցերն ենք քննարկում։ Այդտեղ որ անտրամաբանական որևէ բան չկա, իսկ 2018 թվականից առաջ տեղի ունեցած բոլոր ընտրություններն են 96-ից 2010 մինչև 2018 թվականի բոլոր ընտրությունները կեղծվել են բացառությամբ 1999 թվականի, երբ ժողովուրդը իր կամքը արտահայտելու հնարավորություն է ունեցել, չնայած այն ժամանակ էլ երրագլուխ պատերազմի երրագլուխ կուսակցության ներկայացուցիչները իհարկե կեղծել են ընտրությունների արդյունքները։ Շնորհակալություն ձեր հարցի համար, չեմ թույլ տալիս, հաջորդ հարցը Շան։ Դիալոգի չենք վերածում, դուք ձեր երկու հարցը տվել եք հրապարակ։ Հաջորդը Շան հեռուստաընկերություն, շնորհակալություն ձեր հարցի։ Չլսեցի ձեր հարցը։ Քննեք, բայց դուք դիալոգի եք վերածում։ Գրավոր դիմեք, կպատասխանեք։ Տրամաբանությունը չեմ հասկանում։ Այսինքն ինչ հիմա գնացեք դպրոցների սպորտ դպրոցների բանահատակները քանդեք, տեսեք քվեաթերթիկ կգտնեք, թե չէ, կամ կարող է Սևանա լճի վրա բանը քվեաթերթիկներ են լողում։ Ասենք ոնց որ բան անեք, հարցնեք արևելքից է դուրս գալիս, թե արևմուտքից, իսկ եթե արևելքից է դուրս գալիս, ինչի է Սմբատյանը պաշտոնավարը։ Ենթադրյալը կարևոր բառ է, իսկ ինչի ենթադրյալ, ուրիշ հարց տվեք, այդ տվեք ինչա, բա կեղծարար Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Գագիկ Ծառուկյանը, Կարեն Կարապետյանը ազատության մեջ, ինչի են իրանք ազատության մեջ, պետքա ուղղել այդ սխալը, պետքա ուղղել այդ սխալը։ Շնորհակալություն հարգելի լրագրողներ, այն լրագրողները, որոնք կարգը խախտեն, ես չեմ ասում, գիտեք ինչ, այդ ասելով չի, այդ ոչ իմ, ոչ ընդդիմության, ոչ էլ որևէ մեկի ասելով է։ Ժողովուրդը գիտի իր ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Ժողովուրդը պետք չի ինձ հարցնել, պետք չի սուրճի բաժակ շրջել։ Ժողովուրդը գիտի իր ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Այսօր էլ ժողովուրդը գիտի իր ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Եվ այսօր ժողովուրդը ինքը իրանով արտահայտում է դիրքորոշում իր ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Այսինքն այդ ինչ բան կոֆեի բաժակ պետք է նայենք, իմանանք ժողովրդի ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Ժողովուրդը գիտի այս շենքում իր ընտրած մարդն է, թե իր ընտրած մարդը չի։ Եվ որ այս շենքում իր ընտրած մարդը չի, ժողովուրդը դա դրսևորում է։ Եվ դա դրսևորել է իմ ասած բոլոր դեպքերում։ Եվ կդրսևորի ցանկացած ուրիշ դեպքերում։ Ժողովուրդը այսօր երեգել էր վստահ, այսօր էլ է վստահ, որ այս շենքում իր ընտրած մարդն է։ Եվ այս շենքում սրա 2018 թվականից հետո միշտ լինելու է իր ընտրած մարդը։ Հիմա այդ երրագլուխ ուզում է վերև թռնի, ուզում է ներքև ինչի, ուզում է գլուխ տա պատերին, այս շենքում լինելու է ժողովրդի ընտրած մարդը։ Եվ այս շենքում աշխատում է ժողովրդի ընտրած մարդը։